many wars in American history. And those burn pits, Մի անհանգստացեք, մենք կազատենք Իրանը, նրանք շատ շուտով կազատվեն։ Ամերիկացի վետերանների բժշկական օգնությանն առնչվող ելույթն ընդհատել եւ այս հորդորն է արել Սպիտակ տան ղեկավարը Կալիֆոռնիայում նախընտրական հանդիպման ժամանակ, երբ տասնյակ ակտիվիստներ հավաքվել էին իրանցի ցուցարարներին սատարող պաստառներով։ Բայդենը չի հստակեցրել, թե ինչ լրացուցիչ գործողություններ է ձեռնարկելու։ Իրանի արձագանքը չի ուշացել։ Նախագահ Էբրահիմ Ռայսին առիթը բաց չի թողել, հիշեցնելով Բայդենին 1979 թվականի հեղաշրջումը, որից հետո Վաշինգտոնը կորցրել է ազդեցությունը Թեհրանի վրա։ Տեղեկացրել են, որ Միացյալ Նահանգների նախագահը խելագարության հետևանքով որոշ հայտարարություններ է արել, թե իրենք ձգտում են ազատագրել Իրանը։ Պարոն նախագահ, Իրանը ազատագրվել է 43 տարի առաջ, դուրս գալով ձեր գերությունից, և մենք երբեք ձեր կթուկովը չենք դառնա։ 79 թվականի նոյեմբերի 4-ին իրանցի արմատական երիտասարդների բազմությունը հարձակվել էր ԱՄՆ դեսպանատան վրա, պատանդ վերցնելով 66 մարդու, դիվանագետների, ծովային հետևակայինների և տեխնիկական աշխատողների։ Իր աշխատակիցներին ազատ արձակելու ամերիկյան իշխանության փորձերը ձախողվել էին։ Ամերիկացիների մեծ մասը ստիպված է եղել 444 օր գերության մեջ անցկացնել։ Իրանում այդ օրը համարվում է համաշխարհային մեծամտության դեմ պայքարի ազգային օր։ Այս անգամ նույն օրը երթել են անցկացվել 900 քաղաքներում, այդ թվում Իրանում, որտեղ իրանցիները հավաքվել են ԱՄՆ նախկին դեսպանատան մոտ, վանկարկել կարգախոսներ, պաստառներ բարձրացրել ընդդեմ Միացյալ Նահանգների և Իսրայելի, վճռականորեն դատապարտելով Իրանի նկատմամբ աշխարհի թշնամական քաղաքականությունը։ Իրանի նախագահը նշել է, որ փառապանց իրանցիները իսլամական հեղափոխության միջոցով իրենց օրակարգում ներառել են բռնակալության և գաղութատիրության դեմ պայքարը։ Միացյալ Նահանգները լավ գիտի, որ Իրանը տարածաշրջանում ազդեցություն ունի և որ առանց Իրանի համաձայնության որևէ օտար նախաձեռնություն իրականություն չի դառնա։ Իրանի զարգացումն ու առաջընթացը չեն կասեցվից բառնալիքներով և պատժամիջոցներով, ասել է Ռայսին և շարունակել, որ Իրանի հզորությունը միայն հրթիռների ու ռազմական ուժի մեջ չէ, իրենց հզորությունը երթին միլիոնավոր մարդկանց ներկայությունն է։ Ընդհանրապես մեկ օր անց Սպիտակ տունը փորձել է բացատրել Իրանի այսպես կոչված ազատագրման մասին Բայդենի հայտարարությունը։ Պարզվել է, որ Բայդենը համերաշխություն է հայտնել ցուցարարներին։ Իրանի ղեկավարությունը բախվում է խնդիրների, որոնք ինքն է ստեղծել, իսկ նախագահ Բայդենը ևս մեկ անգամ մեր համերաշխությունն է հայտնել իրանցի ցուցարարներին։ Նախագահը բավականին պարզ է եղել այս հարցում։ Մենք կշարունակենք ուղիներ փնտրել ռեժիմին պատասխանատվության ենթարկելու սեփական ժողովրդի նկատմամբ վերաբերմունքի համար։ Այնուամենայնիվ, ամերիկացի պաշտոնյան նշել է, որ Միացյալ Նահանգները իրանական ռեժիմի փոփոխության որևէ նշան չի տեսնում։ Ոչ միայն տարածաշրջանում, այլև աշխարհում ռազմական հզոր ներուժ և կարևոր դերակատարի համարում ունեցող Իրանը հայտնվել է նաև ռուս-ուկրաինական պատերազմի կիզակետում։ Ուկրաինայում ռազմական գործողությունների ընթացքում իրանական ԱԹՍ-ների և բալիստիկ հրթիռների կիրառումը քննադատությունների ալիք է բարձրացրել Կիևում և Արևմուտքում։ Իրանի արտաքին քաղաքականության գերատեսչության ղեկավարը հերքել է բալիստիկ հրթիռների մասին տեղեկությունը, իսկ ԱԹՍ-ների մասով հայտարարել, որ դրանք մատակարարվել են Ռուսաստանին մինչև ռազմական գործողությունները, այն էլ փոքր քանակով։ Թեհրանն անտարբեր չի լինի, եթե ապացուցվի, որ Ռուսաստանն իրանական անօթաչու սարքեր է օգտագործել Ուկրաինայի դեմ։ Մեր դիրքորոշումը հստակ է. անհրաժեշտ է դադարեցնել ռազմական գործողությունները ու վերադառնալ բանակցություններին։ Իսլամական հանրապետությունը մեծ ջանքեր է գործադրում այդ ուղությամբ։ Բացի այդ, իրանցի դիվանագետը ապացույցներ է պահանջել Կիևից, որոնք կվկայեն, թե Իրանը դրոններ է վաճառել Ռուսաստանին Ուկրաինայի դեմ պատերազմելու նպատակով։ Ֆրիդա Ղազարյանը, Պիկենտրոն։